Շուշիի Ղազանչեցոտ Սուրբ Ամենափրկիչ եկեղեցուն հարվածելը պատահականություն չէր, այլ թշնամու հստակ քաղաքականություն։ 2020 թվականի հոկտեմբերի 8-ին, երբ որ ռմբահարվեց ուղակի Ղազանչեցոտ Ամենափրկիչ Մայր տաճարը, դրանով Ադրբեջանը ոչ թե այդ եկեղեցուն հարվածեց, այլ դրանով հարված եւս դա մեկ այսպես առիթ էր հարվածելու մեր ինքնությանը։ Դրանով Ադրբեջանը փորձում է նախ եւ առաջ մեր ինքնությունը վերացնել այս հողի վրա, մեր այս հայրենիքում։ Պատերազմական գործողությունների ընթացքում մշակութային ժառանգության դիտավորյալ ոչնչացումը ռազմական հանցագործություն է, որն ամրագրված է միջազգային կոնվենցիաներում եւ բանաձևերում։ Սա հետևանք է անպատժելիության։ Այնինչ Ադրբեջանը ոչնչացնում է, յուրացնում է Արցախի օկուպացված բնակավայրերում, հայկական մնացյալ բնակավայրերում, սա ոչ միայն հայկական մշակութային ժառանգություն է, այլ սա համաշխարհային քաղաքակրթության մաս է կազմում։ Շուշիի օկուպացումից հետո կորսվել է թանգարանային և արվեստի գործերի շուրջ 13 հավաքածու։ Մշակութային ժառանգության հանրային խորհրդի հիմնական նպատակն է վերստեղծելու վերականգնել այդ հավաքածուների ցանկերը։ Ինչու դա շատ կարևոր է ու շատ մեծ դժվարությունների հետ հանդիպեցինք, որովհետև հավաքածուների հետ միասին Շուշիում մնացել են փաստացի այդ թանգարանների և հավաքածուների գրանցամատյանները և ամբողջ փաստաթղթերը, որոնց մեջ արտացոլված է հավաքածուների բովանդակությունը։ Ադրբեջանը հայկական հետքը հետևողականորեն ոչնչացնում է ոչ միայն Արցախի օկուպացված տարածքներում, այս տարվա սեպտեմբերին Հայաստանի վրա հարձակման ընթացքում եւս թշնամին թիրախավորել է նաեւ հոգեվոր մշակութային կոթողները։ Ադրբեջանական օկուպացիոն զորքերի թիրախում հայտնվել է նաեւ Ջերմուկի եկեղեցին, որի մասին ցավոք սրտի ոչ մի լրատվամիջոցում կամ որևէ կազմակերպության կողմից տարածած հայտարարություններում չի արձանագրվել, այնինչ հրապարակված լուսանկարներում և տեսանյութերում առկա են բազմաթիվ փաստեր, երբ որ եկեղեցու մերձակայքում առկա են տարբեր տեսակի զինամթերքի մասեր, ինչ խոսում է նրա մասին, որ եկեղեցին թիրախավորվել է։ 2020-ին հրապարակած ծավալուն զեկույցում Human Rights Watch միջազգային կազմակերպությունն արձանագրել էր, որ Ադրբեջանը միտումնավոր է թիրախավորել Շուշիի Սուրբ Ամենափրկիչ եկեղեցին, խախտելով միջազգային կանոնները։ Նորեր Հովսեփյան, Լիանա Ներսիսյան, Մերուժան Հայրապետյան, ժամը լրատվական։